Մոտենում է նոյեմբերի 9-ը և աշխարհասփյուռ հայրենասերհայությունը շունչները պահած սպասում է, թե Փաշինյան-Պուտին-Ալիևի եռագողմ հանդիպման ինչ փաստաթուղթ է ստորագրվելու։ Այո, անհանգիստ ենք, որ հանկարծ մեր վարչապետը կուլ չգնա Պուտինի հայատյաց քաղաքականությանը և Պուտինի սահմանագծման պահանջները չվնասեն սուվերեն Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Հանկարծ նոր տարածքներ չկորցնենք, հատկապես Սյունիքը, որ դարձել է կռվածաղիկ Ռուսաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի համար, և ամեն մեկն իր շահն է հետապնդում, և Արցախի հարցի լուծումը կապում են Սյունիքը կորցնելու հետ, որն անընդունելի է հայ ժողովրդի համար։ Արցախի հարցի կարգավիճակը պետք է որոշվի Մինսկի խմբի շրջանակներում, պետք է չեղարկվի 2020 թվականի 44 օրյա արցախյան պատերազմի զինադադարը, պատերազմ, որը կազմակերպեց Պուտինը և օգնեց, որ պարտվենք, որպեսզի Ղարաբաղի անկլանի երկու պարագլուխները, Քոչն ու Սերժը, իրենց միլիարդների պարտքերը փակվեն Ալիևի ծախած ազատագրած տարածքների դիմաց։ Եվ դեռևս 2020 թվականի պատերազմի զինադադարի հաջորդ օրն եմ հանդես եկել ծավալուն վերլուծական հոդվածով և դատապարտել Պուտինի այն քայլը, որ այդ զինադադարը կնքվել է միակողմանի և այնտեղ չկան Մինսկի խմբի մյուս երկու անդամների, ԱՄՆ-ի և Ֆրանսիայի համանախագահների ստորագրությունները։ Ռուսաստանը միակողմանի է կայացրել որոշումը, որի արդյունքում բացի ազատագրված տարածքներից Շուշին ու Հադրուտն անցավ Ադրբեջանին, որն անընդհատ ունելի է։ Չմոռանամ ավելացնել, որ Արցախի հարցը երբեք չպետք է կապել սուվերեն երկիր Հայաստանի հետ։ Հիմա Պուտին Փաշինյան Ալիև հանդիպման այս բանակցություններին, որ ժողովրդի մեջ մեծ մտավախություն է առաջացրել, ինչ որ հայատյաց փաստաթղթի ստորագրման առումով կապված մեր տարածքների, հատկապես Սյունիքի կորստի հետ, շատ եմ կարևորում, որ մեր վարչապետը բանակցություններին ներկայանա պատրաստված, ճկուն դիվանագիտությամբ զինված, համարձակ և երբեք տուրք չտա Պուտինի և Ալիևի ճնշումներին, չփորձեն մանիպուլյացիա անել և տարածաշրջանում խաղաղություն հաստատելու քողի տակ թաքնվելով մեր վարչապետին ստիպեն մեզ համար անընդունելի փաստաթղթեր ստորագրել տան, ինչպես դա արեց աղվես Պուտինը 44-օրյա պատերազմի զինադադարին։ Հիշեցնեմ, որ մեր տարածքային ամբողջականությանն այս պահին սպառնում է ոչ թե Ալիևն ու Էրդողանը, այլ հենց Պուտինը։ Ես այս մասին բարձրաձայնեցի այն պահից սկսված, երբ ազերի զինվորները խարիսխ գցեցին Սև լճի տարածքում, իսկ Պուտինը չեզոք դիրք ընդունել, նրա օրինակին հետևեց ՀԱՊԿ-ը, երբ մեր գերիները պատան դարձան Ադրբեջանում, Պուտինն իրեն անզոր ձևացրեց, իբր Ալիևի վրա չի կարողանում ազդել և թևքերը քշտած առաջ քաշեց Մեղրիի միջանցքի բացելու սահմանագծման հարցերը, այնպես ձևացրեց, թե իբր Ալիևի պահանջն է, երբ իրականում հենց Պուտինն է այդ ամենի հետևում կանգնած, այն դեպքում, երբ Հայաստանը պարտավոր չէ նրա պահանջները գոհացնել, ենթարկվել Պուտինի կամայականությանը, հատկապես որ մեր սահմանագծման հարցերը միայն ու միայն Հայաստանի ներքին խնդիրն է, ինչպես նաև Մեղրիից միջանցք բացելը։ Ռուսաստանը չի կարող մեզ պարտադրել, հիշեցնեմ, որ մենք անկախ պետություն ենք։ Պուտինն այնքան խորամանկ գտնվեց, որ թաքնվելով տարածաշրջանում խաղաղություն հաստատելու քողի տակ, Էրդողանին քաշեց խաղի մեջ, երբ տեսավ ոչ մի կերպ չի կարողանում Փաշինյանին տապալել, իր ծուղակը գցել, Փաշինյանի վստահությունը շահելու համար խոստացավ 1 միլիարդի ներդրում անել, այն Պուտինը, որ մեզ ամբողջովին կողոպտել է, 100 միլիոնի դիմաց 5 ռազմավարական ձեռնարկություն խլեց մեզանից, խլեց երկաթուղին, Իրանից եկած նավթամուղը, կապի միջոցները, ատոմակայանը, անգամ 40 տարով օդը։ Թուրքամետ Պուտին, էս ինչ դավադրություններ եք ծրագրել, նյութել մեր դեմ։ Արդեն մեկ դար է Ռուսաստանը զբաղված է մեր տարածքների թալանով, մեր տարածքների հաշվին Թուրքիային եք սիրաշահում, կաշառում, ձեր հարցերն եք լուծում, ասեք, ձեզ ինչպես հավատանք, վստահենք, բավ չէ օձի նման մոլոր գաք, ինչպես հավատանք մեր թշնամուն, մեր դեմ զինողին Պուտին, ախր հավատ եք թողել, որ հավատանք ու վստահենք ձեզ։ Արցախյան 44-օրյա պատերազմի պարտությունը ձեր համար շանս եղավ, ձեր ոտքը տեղ բռնեց, որ մեզ նեղը գցեք, որ իրականացնեք ձեր կիսատ թողած երազանքները, կյանքի կոչեք։ Ինչպես չասեմ, եթե Էրդողանը երազում է իրականացնել պանթյուրքիզմի գաղափարը, դուք էլ երազում եք իրականացնել ձեր ռուս ցարի Հայաստանն առանց հայերի ծրագիրը, որը հուշեց Սուլթան Համիդին առաջինն իրականացնի այդ ծրագիրը և սկսեց Համիդյան ջարդերը, այնպես որ և դուք, և Էրդողանը մրցության մեջ եք,
թե ձեզնից ով կհաղթի իրականացնի Հայաստանը աշխարհի քարտեզից ջնջելու ձեր երազանքը։ Դրա համար եմ ասում, որ մեր վարչապետը պետք է չվստահի եւ ձեզ, եւ Ալիևին, եւ առավել եւս Էրդողանին։ Եվ դուք թաքնվելով տարածաշրջանում խաղաղություն հաստատելու քողի տակ, մեր խաղաղասեր վարչապետին չեք կարող մոլորեցնել։ Ուստի մեր վարչապետը պետք է լավ պատրաստված գնա այս երակողմ բանակցություններին եւ ոչ մի ճնշումի, ոչ մի ուլտիմատումի չի ենթարկվի։ Այո, դժվար կացության առաջ ենք կանգնած, բայց այնպես չէ, որ վիճակն անելանելի է։ Մեր վարչապետն ունի այլ ընտրանք, երբ ապացուցված է իրեն բարեկամ համարողը, մեջքի հետևին դավեր է նյութում, պետք է հրաժարվի նման կեղծ բարեկամից և պետք է սեղմի Մակրոնի և Բայդենի անշահախնդիր մեկնած ձեռքը։ Վստահ եմ, որ Պուտինին սարսափեցնում է այդ միտքը և ամեն ջանք գործադրում է, որ Փաշինյանը չկատարի ճակատագրական այդ քայլը, որի արդյունքում Ռուսաստանը կկորցնի ոչ միայն Հայաստանը, այլ կլքի Արցախը։ Վաղուց եմ ասել, դիվանագիտությունը բարդ գիտություն է, Փաշինյան ջան, ոչ մի ճնշումի, հարկադրումի առաջ չխոնարվեք, ձեր թիկունքին է աշխարհասփյուռ հայությունը և աղոթում է, որ այս բանակցություններից հաղթանակած վերադառնաք, մենք վստահում ենք ձեր նվիրվածությանը, այս հաղթանակը հավասարազոր է պատերազմում հաղթելուն, սա էլ դիվանագիտական հաղթանակ է, Փաշինյան ջան, չկոտրվեք դուխով, աշխարհասփյուռ հայությունը ձեր թիկունքին է և աղոթում է ձեր հաղթանակած վերադարձի համար, գրառման հեղինակ Սոնա Արշունեցի։ Փաշինյանն ընդդեմ ԱՄՆ կարս առավելը եւ 3+3 ձևաչափը։ ԱՄՆ պետք քարտուղարի տեղակալ Էրիկա Օլսոնի Երևանյան ակտիվության ֆոնին 3+3 ձևաչափին միանալու նոյեմբերի 3-ի իր հայտարարությամբ Ռուսաստանը Ռուբիկոն է անցնում։ Նույն Ռուբիկոնի անցնում նաեւ հոկտեմբերի 30-ին ռուսական ներկայության թիվ 1 ակտորի ուսադիրներով օժտված Նիկոլ Փաշինյանը։ Ինչպես է դա հնարավոր, չէ՞ որ Հայաստանը 3+3-ի կողմ պաշտոնապես դեռ չի արտահայտվել։ Էրիկա Օլսոնի հետ հանդիպմանը սահմանազատում է հիշատակելով Փաշինյանը արդեն գտնվում է ԱՄՆ-ի դեմ հանդիման։ Բանն այն է, որ խորհրդային սահմաններով դելիմիտացիան նշանակում է Մոսկվայի կարծի պայմանագրերի վերահաստատում։ Առավել, Նախիջևան պրոտեկտորատի ճանաչումը Ադրբեջանի սուվերեն տարածք, ինչը չկար այդ պայմանագրերում։ Առավել, Արցախի օտարում է, ինչը նույնպես չկար պայմանագրերի հրապարակված տեքստում։ Հենց այս վիճակն էր 2020 թվականի 44-օրյա պատերազմի նպատակը։ Այլ կերպ ասած, այսօրինակ սահմանազատման Փաշինյանը վճռական քայլ էր կատարում դեպի 3+3 և հարավային Կովկասի ռուս-թուրքական աննախադեպ կոնսոլիդացիա։ Դա արվում է առանց ժողովրդի համար առավել քան իական մանրամասների բացահայտման, նկատի ունենալով կատարված փաստի առաջ կանգնեցնելու հեռանկարը։ Հետագա ընթացքը այլևս կարող է չենթարկվել հայկական պետության կամքին և 1915-ը գերազանցող աղետով ավարտվել։ Փաշինյանը կարծ պլյուսի նախադեպով ճանապարհը հարթում նաև Աջարյան ու Բաթումը Վրաստանից հոգուտ Թուրքիայի անջատելու և այդպիսով ԱՄՆ ազդեցության տակից դուրս բերելու համար։ Եթե այս հանգամանքը վրիպել է վարչապետի խորհրդարանի ուշադրությունից, ապա Վաշինգտոնից այն երևում է հստակ. Վրաստանը, Հայաստանը և Իրանը 3+3 հարցով հստակ դիրքորոշում առայժմ չունեն։ Կարույն է միայն ռուս-թուրքական եռակի դիրքը։ Կարույն է առաջին հայացքից, վճռորոշը Հայաստանի դիրքորոշումն է։ Բացի թվաբանական ասպեկտից, կարևոր է գիտակցել, որ Երևանն ի վիճակի Կովկասյան հանրագումարից հանել ոչ միայն ինքզինքը, այսուհետև Վրաստանն ու Իրանը։ Հարավային Կովկասում մնալու է Մոսկվա, Անկարա, Բաքու եռյակը, որ այդ դեպքում անմիջապես քանդվելու է։ ՆԱՏՕ անդամ Թուրքիան է հեռանալու բանաձևից, համարելով, որ եկել է ճիշտ պահը ազմամյա մանևրումները համեմատական շահով կապիտալացնելու համար։ Բնականաբար Մոսկվան բոլոր միջոցներով դիմադրելու է ճիշտ քայլին։ Խաղաղության դարաշրջանից նորքից այս պահին միլիոնավոր մղոն հեռու գտնվող Կովկասյան աղջակատումը ստիպում է հիշել, որ ռեսուրսի և ոչնչացման թիրախը համատեղող կարգավիճակը, որ վերապահած է Հայաստանին և հայ ժողովրդին, ավելի քան 200 տարի առաջ մոտենում է իր ավարտին։ Այս իրողության ըմբռնումի աստիճանից է կախված, թե քանի հազար մարդ կենթանի կմնա Հայաստանը բնակ հայությունից մոտ ժամանակներս։ Այս տեսանկյունից է հարկավոր դիտարկել ԱՄՆ-ի և Ռուսաստանի միջոկային աղջակատումը Սևծովյան Կասպից շրջանում։ Երկու կողմերն էլ չեն բացառում այդպիսի զենքի կիրառումը, ի պատասխան նույնիսկ սովորական միջոցներով հարձակման պարնալիքի։ Կարևոր է օգտագործել այսօր առաջացած հավասարակշռային բացառիկ հնարավորությունը և թույլ տալ Հարավային Կովկասում միջոկային աղջակատում 101 հիմերների վերակենդանացման և թվաբանական ձևաչափերի շուրջ։ ԱՄՆ Կովկասյան դիրքորոշման անցյալն ու ներկային Հայաստանի վրա արևմտյան քաղաքականության թողած հետքին հարկ է թեկուզ հակիր ճանդրադառնալ առանձին։ Խնդիրը հայ-արևմտյան փոխազդեցությունը պատմական ամբերնպաստ փաթեռներից կամ կարծրավանդակից հանելն է։ Ինչպես նկատեցինք քիչ առաջ, այս ուղղության բանալիքի գրեթե 100%-ը հայերինն է։ Այս մասին գրում էր լրագիր ԵՄ։